Լրաբերն է ուղիղ եթերում, բարի երեկո։ Հայաստանը դուրս բերել Ռուսաստան արևմուտք կարճակատման դաշտից ու հասարակությանը չմանիպուլացնել խաղաղություն բառով։ Խաղաղություն բոլորս ենք ուզում, բայց ինչ գնով։ Ազգային պետական շահի հաշվին ու ստորացման հարցը հնչեցրել Հայաստան խմբակցության քարտուղարը։ Իսկ Փաշինյանական իշխանությունն ըստ Արծվիկ Մինասյանի մեր երկիրը տանում է հենց ստորացման ու զիջումների ճանապարհով։ Լիլիթ Կասյանն է լսել քաղաքական գործչին խորհրդարանում։ Փաշինյանական իշխանությունը մեր երկիրը բերել դրել է մի զոհասեղանի առջև, որ ով ինչ հասցնում վերցնում է, հարվածելով Հայաստանի Հանրապետությանն ու հայ ժողովրդին, Արծվիկ Մինասյանն է ասում։ Խաղաղություն բառը հերթական մանիպուլյացիան է այս իշխանության կողմից օգտագործվող, որպեսզի հերթական անգամ մեր ժողովրդի ու մեր պետության վզին փաթաթվի մի նոր ստրկացման փաստաթուղթ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր ստորագրվելի խաղաղության փաստաթուղթն ըստ ընդդիմադրի հերթական աղետի առջև է կանգնեցնելու երկիրն ու ժողովրդին։ Արծվիկ Մինասյանի խոսքով խաղաղություն բոլորս ենք ուզում, բայց միայն ազգային պետական դիրքերն ամրացնելու, ուժեղանալու գնով, ոչ թե ստորացված լինելու և անընդհատ հանձնվելու պայմանով։ Խաղաղություն պետք է լինի հետևանք այնպիսի կարգավորումների, որտեղ քո ազգային պետական արժանապատվությունը լիարժեքորեն իրացված է, պաշտպանված է և քո անվտանգությունը ապահովում է մակարդակին։ Ինչ է նշանակում այսօրվա պայմաններում, երբ որ անընդհատ դու զիջում ես, անընդհատ համաձայնվում ես ինչ-որ մի բան էլ թողելու, ուրանում ես քո ազգային պետական նպատակները, ուրանում ես Արցախը, Արցախի Հանրապետությունը 30 տարվա ու խոսում ես խաղաղության մասին, ոնց կարա խաղաղություն լինի։ Այլևը Հայաստանի հետ առանց միջնորդների ուղիղ երխոսելու մասին է հայտարարում։ Այդ երբանից ցեղասպան Ադրբեջանը մարդասեր դարձավ, հարցնում է ընդդիմադիրը։ Այդ երխոսությունը բա ուր էր, երբ որ ցեղասպանվում էր Արցախի ժողովուրդը, երբ որ հարձակվում էր Հայաստանի տարածքների վրա ու մորթումը ջնջում էին մեր քաղաքացիներին, բայց երխոսությունը չկար, թե հիմա անհրաժեշտ է իրան հաջորդ փուլով մի նոր բան պոկել այս ազգակործան իշխանություններից։ Ադրբեջանի Հայաստանի հետ իբր երկխոսության պատրաստ քայլերը միջազգային հանրության համար են արվում և մեր երկրից հերթական զիջումները կորզելու նպատակ ունեն, ասում է Հայաստան խմբակցության քարտուղարը։ Ինչ երկխոսություն և խաղաղություն, երբ Ադրբեջանը Հայաստանը շարունակում է արևելյան Ադրբեջան համարել նաև պետական մակարդակով։ Ինչով է երաշխավորում այսօր Նիկոլ Փաշինյանը այն գեղեցիկ բարերը, որ փորձում է հրամցնել կամ կերցնել ներողություն բարս համար մեր հասարակությանը խաղաղության անվան տակ։ Ինչով է երաշխավորվում Իրայո Ալիևի երկխոսությամբ, ինչպես արտահայտվում է ներկուսով էլ։ Գործող իշխանությունն ըստ Արծվիկ Մինասյանի երկիրը պետք է դուրս բերի Ռուսաստան արևմուտք կարճակատումից նաև, որովհետև Հայաստանը դնելով այդ մսաղացի մեջ ձևակերպումն ընդդիմադրինն է, բոլոր մակարդակներում վնասներ են կրելու, օրինակ տրանսֆերները նվազել են, մեր երկիրը գրավիչ չէ ներդրումների համար իր ոչ խթանիչ տնտեսական քաղաքականությամբ, եզրափակեց ընդդիմադիրը։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Ադրբեջանցում մահ օկուպացված Արցախում ըստ ադրբեջանական մեդիայի Հայալ Հասրաթովը ծառայությունը իրականացրել Հայաստանի սահմանի մոտ Սանասարի Կուբատլու հատվածում, երբ նրա ինքնազգացողությունը վատացել է։ Առաջին օգնություն ցուցաբերել են, բայց նա մահացել է։ ՄԵԴ-ը հայ զինծառայողների սպանության գործով Ադրբեջանի դեմ որոշում է կայացրել։ Հայ զինվորներին սպանել էր ադրբեջանցի զինծառայող Չինգիզ Գուրբանովը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է Նարայանը և մյուսներն ընդդեմ Ադրբեջանի գործով վճիռը։ ՄԵԴ-ի որոշմամբ խախտվել է զինծառայողներ Էդգար Նարայանի և Էրիկ Աբովյանի մահվան, ինչպես նաև նրանց մահվան հանգամանքների որևէ քննության բացակայության վերաբերյալ կոնվենցիան։ ՄԵԴ-ի որոշմամբ Ադրբեջանը պարտավոր է դիմողներին վճարել 16,000 եվրո յուրաքանչյուր դիմումի համար, գումարած ցանկացած հարկ, որը կարող է գանձվել ոչ նյութական վնասի համար, 2780 եվրո յուրաքանչյուր հայտի համար, որոնք պետք է համատեղ վճարվեն համապատասխան դիմորդներին, գումարած ցանկացած հարկ, որը կարող է գանձվել նրանցից կապված ծախսերի հետ։ Դիմումատուները զինծառայողների հարազատներն էին, գործը վերաբերվում էր սպանությանը։
Լեռնային Ղարաբաղի առաջնորդների գերությունը ցեղասպանության մի մաս է, միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն նոր զեկույց է հրապարակել։ Գրել է, աշխարհնականատես է դարձել մի իրավիճակի, երբ հետևողական անտեսվել է Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ իրագործվող ցեղասպանության մասին տեղեկատվությունը։ Ինչ վերաբերում է ցեղասպանության համար պատժելու պարտավորությանը, ապա մասնակից պետություններն, ինչպիսիք են Ֆրանսիան կամ Մեծ Բրիտանիան, կարող են նպաստել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից Լեռնային Ղարաբաղի հետ կապված իրավիճակի փոխանցմանը միջազգային քրեական դատարան, նշված է Օկամպոյի զեկույցում։ Ռուսական զորախմբի առջև դրված է Ղարաբաղում խաղաղության և կայունության պահպանման խնդիրը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Ռուսական խաղապահ զորակազմերը շարունակում են մնալ Ղարաբաղում խաղաղության հիմքն ու երաշխավորը փոփոխվող իրավիճակի պայմաններում, ասել է Շոյգուն։ Արցախից բռնի տեղահանվածներին Ռուսաստանը մարդասիրական օգնություն է ուղարկել։ Ռուսաստանի Դաշնության մարդու իրավունքների հանձնակատարի գրասենյակը Ռուսաստանի Հայերի միության աջակցությամբ Հայաստան է ուղարկել 6 տոննա մարդասիրական օգնություն։ 60 ընտանիքի համար նախատեսված են մահճակալներ, վերնակներ, տաքացուցիչներ, թեյնիկներ, սնունդ։ Մարդասիրական օգնությունը կփոխանցվի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված այն անձանց, որոնք բնակություն են հաստատել Երևանում։ ՀԱՊԿ-ը 2024 թվականին նախատեսել է 7 համատեղ զորավարժություն, կանցկացնեն Ռուսաստանում, Ղազախստանում, Ղրղզստանում և Տաջիկստանում, հայտարարել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Իմանղալի Տասմագամբետովը, կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի 16-րդ դիագմարնիստը։ 2024 թվականի համար պատրաստվել է համատեղ մարտական պատրաստության միջոցառումների լայնածավալ ծրագիր, նախատեսված ընդհանուր 7 վարժանքով, ասել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը։ ՀԱՊԿ-ի խորհրդի այս նիստին Հայաստանը ի դեպ չի մասնակցել։ Մայր Հայաստանը ոչ է ասում Թալանին, Սարյանի պուրակից բողոքի ակցիաներ են մեկնարկել։ Երևանի իշխանությունները, ԿՊ պլյուս Հանրապետություն կոալիցիան որոշել են կտրուկ թանկացնել մի շարք տեղական տուրքեր և վճարներ։ Խոսքը միայն տխրահրճակ կարմիր գծերով առանձնացված ավտոկայանատեղիների ավելի քան 13 անգամ թանկացման մասին չէ։ Ֆինանսական բեռ են ուզում ավելացնել փոքր ու միջին բիզնեսի տարբեր տեսակների վրա, որտեղ և ինչքան ենք օրենքով թալանվելու, իմացել է Արփիթ Համբրազյանը։ Ոչ Թալանին, այս կարգախոսով Երևանի ավականում Մայր Հայաստան խմբակցության անդամները հանրային իրազեկում են անցկացնում և ահազանգում սպասվելիք թանկացումների մասին։ Իշխանությունները ընտրություններին Երևանի ավականում մասնակցեցին «ասեք, անենք» կարգախոսով, և նոր տարուց առաջ ամանորյա նվեր են մատուցում երևանցիներին, որ մենք ինչ ասենք, դուք կանեք, և այս տոտալ համատարած թանկացումները իսկական ամանորյա ձմեռպապիկի նվեր են երևանցիների համար։ Երևանի ավականին դեկտեմբերի 26-ին իստին Մայրը քաղաքի բյուջեի նախագիծն է քննարկելու, որի շրջանակներում էլ ըստ Մայր Հայաստան խմբակցության ղեկավարի նախատեսվում է տեղական հարկ ու տուրքի ավելացում։ Որ ասում են ժողովուրդը թալամի մատերիալ չի, տուգանքի մատերիալ չի, իրենք օրենքի անվան տակ պատրաստվում են մտնել երևանցիների գրպանը։ Մանուկ Սուքյասյանը հիշեցնում է, թե ինչպես մարդկանց այս խումբն իշխանության եկավ հենց ոչ Թալանին կարգախոսով և այժմ անում է ճիշտ հակառակը։ Փորձել դրանով համալրել քաղաքային բյուջեն, որպես իրենք պարգևավճարներ բաժանեն, մեր կանձից կատարվող գնումներով իրենց մոտիկների ՍՊ-ներին հարստացնեն, պարզ է, ինչպես կասեր հայտնի դասականը, Թալանը պոզով պոչով չի լինում։ Այս ամենը թույլ չտալու մի քանի տարբերակ կա։ Ոչ իշխանական ֆրակցիաների ունեցած միակ գործիքը քվորում չապահովելն է։ Մենք փորձելու ենք կիրառել այդ գործիքը, և այդ ուղղությամբ է նաև մեր նպատակային աշխատանքը, սակայն եթե մենք դեկտեմբերի 26-ի առավոտյան չունենանք այդ պատկերը, որ կա 3 խմբակցությունների բոյկոտ, Մայր Հայաստանը տեղումնիստերի դահլիճում է ամբողջովին պարզաբանելու և տորպեդահարելու այդ նախագծերը։ Երևանի ավականու ընդդիմադիր խմբակցության անդամները նաև հույս ունեն, որ Մայրը քաղաքի բնակիչներն էլ հստակ դիրքորոշում կհայտնեն այդ կերպ կանխելով իրենց կյանքը բարդացնող նախագծերի ընդունումը։ Արփինե Համրազյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։ Հայաստանը չի միացել Մագնիտսկու ցուցակին, արտգործնախարարության մամուլի խոսնականի Բադալյանը պարզաբանել է։ Հայաստանի անունը տեխնիկական խնդրի պատճառով է հայտնվել Եվրամիության արտաքին քաղաքական ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելի հայտարարության տեքստում։ Հիշեցնենք, երեկ Բորելը տարածեց հայտարարություն, որտեղ նշվում էր, որ Եվրամիության կազմի մեջ չմտնող 11 երկիր, այդ թվում Հայաստանը և Ադրբեջանը, միացել են Եվրամիության խորհրդի ընդհանուր արտաքին և անվտանգության քաղաքականության որոշմանը, որով պատժամիջոցներ են սահմանվում մարդու իրավունքների զանգվածային ոտնահարման համար պատասխանատու պաշտոնյաների անձանց ու կազմակերպությունների դեմ։ Ավելի ուշ Բորելի հայտարարությունը խմբագրվել է, տեքստից հանվել են Հայաստանի ու Ադրբեջանի մասին հիշատակումները։
Անցնող տարին ճգնաժամային էր, 2024-ն էլ առանձնապես չի տարբերվի, կանխատեսել է քաղ տեխնոլոգ Վիգեն Հակոբյանը։ Իշխանությունները հաճախ են խոսում արտահերտ ընտրություններից, և եթե դրանք կայանան, քաղաքական գործընթացների տրամաբանությունը կփոխվի, հատկապես որ Ալիևն էլ արտահերտ է անում։ Քաղաքական կանխատեսումներով Խաչանուշ Գրիգորյանը։ Անցնող 2023-ը Վիգեն Հակոբյանը բնութագրում է որպես 2020-ից հետո սկսված գործընթացների տրամաբանական շարունակություն։ Այս առումով 2023-ը չպետք է դիտարկել անջատ, այլ 44-օրյա պատերազմի ընթացքում և մանավանդ հետո ձևավորված ու ձևավորվող միտումների համատեքստում։ Եթե շատ կարճ բնութագրենք 23 թվականը, դա իհարկե ամենազգայուն թեման, դա Արցախի փաստացի կորուստներ, հույս ունեմ դեռևս փաստացի, որովհետև դեռ իրավական առումով որևէ փաստաթուղթ պաշտոնապես չի ստորագրվել դրա վերաբերյալ, զուտ հայտարարությունների մակարդակով է։ 2023-ը բնութագրվում է անվտանգային խորը ճգնաժամի, եթե չասենք կորստի, և որպես դրա հետևանք իմունիտետի իսպար բացակայության տարի։ Ականատեսենք նաև արտաքին քաղաքական տրանսֆորմացիաների, կապված արտաքին քաղաքական վեկտորների փոփոխման միտումների հետ։ Ընդ որում արդեն ակնհայտ է, դեպի արևմուտք վեկտոր նստեյության ուղղված է դեպի Թուրքիա, և դա այլևս անթաքույց է։ Մյուս արդյունքը 23 թվականի, դա ես կարծում եմ ներքաղաքական ճգնաժամն է, երբ իշխանությունը բավականին թույլ է, և իշխանությունն էլ առանձնապես քաղաքական հնարաններ չունի, քաղաքական և սոցիալական հնարաններ չունի, բայց ընդդիմություն համարվող այս սեգմենտը էլ ավելի թույլ է, քան գործող իշխանությունը։ Բանախոսի կարծիքով իշխանության պահպանումը պայմանավորված է ոչ այնքան իշխանության ուժեղ լինելու, որքան տիտղոսային ընդդիմության թույլ լինելու հանգամանքով։ Անցնող տարում ակնհայտ դարձավ տնտեսական փուչիկը, որ փչվել էր 2022-ին, պայմանավորված արտաքին գործոններով, մասնավորապես ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում Ռուսաստանից հիմնականում կապիտալի փախուստով, մարդկային ռեսուրսների փախուստով այդ տենդենսը կարծես թե աստիճանաբար նվազում է, և դա երևում է և տրանսֆերների քանակի մեջ, և նոր ընկերությունների բացման գործում։ Մի խոսքով 2023-ը հերթական ճգնաժամային տարի էր, բավական զգայուն կորուստներով։ Համոզված եմ, որ 24 թվականն էլ նույն տրենդի մեջ է լինելու, նույն տենդենսների մեջ է լինելու, որի հիմնական քաղաքական հեռանկարները և քաղաքական պրոցեսները պայմանավորված են լինելու ներքաղաքական և արտաքին քաղաքական հիմնական պրոբլեմներով։ 2024-ին չեն բացառվում արտահերթ ընտրությունները, որոնց մասին հաճախ է խոսում իշխանությունը, որովհետև դրանք հենց իշխանությանն են ձեռնտու, և եթե ընտրությունները տեղի ունենան, կփոխվի քաղաքական գործընթացների տրամաբանությունը։ Խաղաղություն կոչված գործընթացի այլ ընտրանքային կոնցեպտը չի ներկայացվում, ասում է փորձագետը։ Դրա համար էլ մնացած ամեն ինչը ներկայացվում է որպես պատերազմ։ Եթե լինի խաղաղության կոնցեպտի այլ ընտրանքային ծրագիր, շատ դետալային, որը որ կհամոզի մարդկանց, ես կարծում եմ ընդդիմության գործը շատ ավելի կհեշտանա, և ընդդիմությունը և իշխանությունը բավականին քիչ շանսեր կունենա շարունակել այս ոգով և ի վերջո հերթական անգամ վերարտադրվել։ Ինչ պետք է անի ընդդիմությունը իրենց այսօրվա վարկանիշի և կազմակերպվածության պարագայում, մանավանդ երբ արտահերթի դեպքում քարոզարշավը կարճ է։ Կամ որ աշխուժացնում է փողոցը, փորձում է աշխուժացնել փողոցը, որպեսզի կարողանա ինչ-որ տրամադրություններ ստեղծել, եթե ուզում է մասնակցել, հա, տրամադրություններ ստեղծել, կամ ըստեյության հայտարարելով, որ միևնույն է Հայաստանում իշխանափոխություն ընտրությունների մեխանիզմը տեղի չի ունենում, այդ պատրվակով չեն մասնակցում ընտրություններին, բայց միևնույն է այդ պարագայում քաղաքական պրոցես միևնույն է լինելու է, անկախ նրանից տիտուլային կամ ոչ տիտուլային ընդդիմությունը մասնակցում են, թե չէ, այդ պարագայում ես կարծում եմ իշխանությունը շահագրգիր կլինի, որպեսզի խաղի մեջ մտցնի ինչ-որ նոր ուժերի, որոնք կհամարվեն, օրինակ, ընդդիմություն։
Իսկ նոր կոչված ուժերը կարող են ներկայացնել տարբեր աշխարհաքաղաքական կենտրոններ։ Ընդդիմությունը պետք է կարողանա պահը բաց չթողնել և հարմար ժամանակ միանա որևէ այլ ուժի, ում կվստահի հանրությունը, ով կկարողանա զանգվածներ դուրս բերել փողոց, այլապես կարող է խաղից դուրս մնալ, կարծում է Վիգեն Հակոբյանը։ Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ Թուրքական բառապաշարում Զանգեզուրի միջանցք ձևակերպումը կրկին ակտիվացել է։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանի կարծիքով տպավորություն է, դա իրականացվելու է անկախ Հայաստանի կամքից։ Պարզ չէ, թե միջանցքի երթուղու մասով ընդհանուր եզրեր գտնվել են, թե թուրքական օրակարգում դա ուժային լուծում է ենթադրում։ Հասկանալի է, որ Հայաստանում իշխանության գլխին կանգնածը Ադրբեջանի ու Թուրքիայի առաջ խոնարհվում և անվերջացում է, բայց պատգամավորի խոսքով հետևողական է միայն երկրի ներսում մարդկանց ջարդելու կամ նստեցնելու հրաման տալուց։ Թեև ներպետական դատարաններում քննվող առանձին գործերը պատկանում են մարդու իրավունքների ազգային մեխանիզմներին, վստահ եղեք, գիտություն ենք ընդունել տրամադրված տեղեկատվությունը։ Եվրախորհրդի գլխավոր քարտուղար Մարի Պեչինովիչ Բուրիչը այսպես է պատասխանել քաղաքմատարկյալ Արմեն Աշոտյանի վերաբերյալ Թագուհի Թոմասյանի հրատապ նամակին։ Արմեն Աշոտյանի գործով հերթական դատական նիստներ տուժող համարվող Գալինա Հարությունյանը ներկա էր դատական նիստին, վերջինս իրեն այս գործով տուժող չի համարում։ Սարքելու ինդուստրիա է աշխատել, սարքվել է տուժող։ Արմեն Աշոտյանն է արտահայտվել իր խոսքով թքած կպցրած գործի մասին։ Աշոտյանի որ պարզ հարցն է անհանգստացրել դատախազին։ Գործընկերս Արսեն Դումանյանն էլ դատարանի դահլիճում էր և տեղյակ է մանրամասներին։ Բժշկական համալսարանի արհեստակցական միությունը 2013 թվականից գոյություն չունի։ Դրա հաշվին գոյություն ունեցող միջոցները չեն կարող յուրացվել, ծախսվել տարբեր նպատակներով։ Դատարանում հայտարարում է ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Ձեզ տված փաստաթղթի տերևումա, չէ՞ որ ձեր յուրը Տիգին Հարությունյանը չի աշխատում որպես արմիության նախագահ 2013 թվականից։ Ոչ թե բժշկականում չի աշխատում, ինչպես հանրային դատարանը փորձեց ներկայացնել, որ իբր բանավոր այդպիսի տեղեկություն է ստացել։ Այլ իրենց վերադասը գրում է, որ Սույն քաղաքացին Գալինա Հարությունյանը 13 թվականի ելույթին ճանաչվանից չի հանդիսանում դե յուրե այդ կազմակերպության ղեկավար։ Դատավորն է հետաքրքրվում, իսկ ինչ պետք է աներ հարհեստակցական միության նախագահը։ Իր ցուցմունքում հայտնել է իրեն միության հաշվին եղած միջոցների մասին տեղեկություններ համալսարանը չէր հայտնում։ Այդ չէր կարող զայնանալ։ Ձեր կողմից նշված գործողություններից որևէ մեկը կատարել։ Տուժողը երբեք չի բարձրաձայնել խնդրի մասին, ասում է Աշոտյանը։ Ես եղել եմ բժշկական համալսարանի կառավարման խորհրդի նախագահ մինչև 2019 թվականից։ 2009 թվականից մեջքով եմ համարում, որ շասեք ու հրապարակես։ Տիգին Հարությունյան, կարող եմ պրոպերական ասել, երբևէ դիմել եք ինձ այս հարցով, որ ձեզ արմիության փողերը չեն տալիս։ Քրեական գործը քաղաքական պատվեր է, պնդում է Արմեն Աշոտյանը։ Պատվերի անունը տալիս եմ, ժողովածուն եք տալիս եք չտվեց, Նիկոլ Փաշինյան, տեսեք, որ մի երկրաշարժ չէ, ոչ մի բան չկատարվեց։ Պաշտպանել նշում է, բժշկական համալսարանի արհեստակցական միությունը 5 տարի շարունակ հարկային մարմիններին չէր ներկայացնում շարժի մասին հաշվետվություն է, ուստի լուծարվել է օրենքի ուժով։ Չի ներկայացել, չէր կարող ներկայացնել, ոչ թե պատճառով, որ ինչ-որ մեկը չի թող, չէր թող ներկայացնել, չէր թողել կամ չէր կարող թողել, այլ պատճառով, որ դրա հիմքում տակը որևէ բան չի եղել։ Դատարանը նիստը ընդհատում է, աշխատանքային օրն է ավարտվել, դատաքննությունը կշարունակվի հաջորդ նիստին։ Արսեն Դումանյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Դատավոր Աննա Դանիբեկյանի վերաբերյալ գործով այլ ընտրանք հասարակական կազմակերպության ղեկավար Հայաստան Դաշինքի անդամ Նարեկ Մանթաշյանն արդարացվել է, հայտնել է փաստաբան Ալեքսանդր Կոչուբայևը։ Հիշեցնենք, գործը վերաբերում էր դատավոր Աննա Դանիբեկյանի կողմից երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանքի արձիկ քննարկման փոխարեն քթի պլաստիկ վիրահատություն կատարելու փաստի հրապարակմանը։ Քաղաքացիական դատավարությունում գործնականում առաջացող մի շարք խնդիրներ կլուծվեն, դատավորների ծանրաբեռնվածությունը կնվազի, քաղաքացիներին լավ ծառայություններ մատուցելու հնարավորություն կստեղծվի, փոփոխություններն ու լրացումները կարվեն քաղաքացիական դատավարության օրենսգրքում։ 2018-ին ընդունված օրենսգիրքը բարեփոխվելու է։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովն արտահերթ մի շարք օրինագծեր է քննարկել հրատապ։ Իշխանական պատգամավորները բացատրել են, նախագծերը կընդունեն առաջին ընթերցմամբ, ոչ թե 24 ժամյա ռեժիմով։ Փոփոխությունները կարվեն առաջինից երկրորդ ընթերցումն ընկած ժամանակահատվածում, հունվարի սկզբին էլ աշխատանքային քննարկում կհրավիրվի։
18 տարեկանում ամուսնանալ էլ չեք կարող, հնարավոր է օրենքի ուժով ամուսնության տարիքային շեմը բարձրանա։ Հիմա նաև 17-ում է կարելի է ԶԱԳՍ գնալ, եթե կա ծնողների համաձայնությունը։ Բայց անգամ 17-18-ում ամուսնանալը երիտասարդների վրա վատ ազդեցություն է ունենում։ Ամուսնական կյանքի վատ ու լավ կողմերի մասին քննարկումները լսել Լիլիթ Կասյանը։ 72-ամյա Անահիտ Շարոևը Արմավիրի մարզի եզդիաբնակ Ֆերիքամայքից է։ 17 տարեկանում է ամուսնացել, բայց վաղ ամուսնություններին դեմ է։ 15 տարեկան աղջիկը դեռ մոր կարիք ունի։ Ոնց մայրանա, բալա ջան։ Եզդիները շուտ են ամուսնանում, ազգային ավանդույթ է, ավելի ճիշտ սովորույթ, որից պետք է հրաժարվել, ասում է երիտասարդ Թամոյանը։ Եզդի տղաներն արդեն հրաժարվում են կնության վերցնել 15-ից 17 տարեկան աղջիկներին։ Նոր ծերունդը մեր երիտասարդները։ Ունենք 30 տարեկան, 27 տարեկան երիտասարդներ, որոնք չեն ուզում 15, 16, 17 տարեկաններ։ Ունենք 5 հատ երիտասարդ մեր գյուղում, 30, 28, 27 տարեկան, որ չկա աղջիկ ամուսնանան։ Սա ներկայում, իսկ ոչ վաղ անցյալում պատկերն այլ էր, դպրոց էր ընդունվում 12 աղջիկ, ավարտում էր մեկը, պատմում է Ռուստամ Բաքոյանը։ 25 տարեկան երիտասարդ աղջիկը հարցը արդեն 3 թե 4 զավակ ուներ եւ ուներ առողջական բազմաթիվ խնդիրներ հենց վաղ ամուսնության հետ կապված։ Եզդի բնակչության օրինակով Հանրապետությունում վաղ ամուսնությունների բացասական ազդեցության մասին էր ազգային ժողովի ոլորտային հանձնաժողովի այսօրվա քննարկումը։ Դա ուղղակիորեն անդրադառնում է նաև պարտադիր կրթությունից դուրս մնալու իրավիճակի վրա, որը բնականաբար անընդունելի է։ Վաղ սեռական կյանքը եւ վաղ ծննդաբերությունը հետագայում արդեն բերում են բազմաթիվ գինեկոլոգիական խնդիրների արդեն հասուն տարիքում։ Վաղ ամուսնություններն ազդում են նաև հանցագործությունների թվի աճին, ոստիկանությունը տվյալներ ունի։ 2022 թվականին 16 տարին չլրացած անձի հետ սեռական հարաբերության եղել է 15 փաստ, 2023-ին 27։ Հայաստանում օրենքով ամուսնության տարիքը 18-ն է, հնարավոր է ամուսնություն նաև 17 տարեկանում, եթե կա ծնողների համաձայնությունը։ Օրենսդիրն առաջարկում է բացառությունները հանել, բարձրացնել ամուսնության գործող տարիքային շեմը 18-ից հասցնելով 21-ի։ Առաջարկն Արսեն Թորոսյանինն է։ Հարցը 18 տարեկանն է չափահասը, եւ սա միայն աղջիկների հարց չի, սա նաև տղաների հարց է։ Տղաներն էլ այնպես չի, որ 18 տարեկանում ինքնուրույն են, թե տնտեսապես, թե գիտելի և կյանքի փորձի տեսանկյունից և կարող են օրինակ իրենց թույլ տալ ընտանիք պահել։ ԿՊԿ-ն առաջարկում է ազնիվ լինել, տաբուները կոտրել և գնալ ռադիկալ փոփոխությունների։ Ստերեոտիպերը և կլիշեները կանանց տանը մնալու, շուտ ամուսնանալու տարբեր ձևերով պետք է կոտրեն և օրենքներով և ոչ միայն օրենքներով։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Ներաբեր։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը Հայաստանում երբևէ ամենախոշոր չափի պարտատոմսերն է թողարկել։ Գործակցելով Ամերիաբանկի հետ ընկերությունը 3 տարի մարմանժամկետով թողարկել է 32 միլիարդ դրամի 11.4% տոկոսադրույքով պարտատոմսեր։ Ոլորտի մասնագետները սա ճիշտ քայլ են համարում, վստահ, որ ֆինանսական շուկան կզարգանա, սեփական պարտատոմսերի տեղաբաշխումը նաև կոգևորի ֆիզիկական ներդրողներին։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը 32 միլիարդ դրամի չափով 11.4% տոկոսադրույքով 3 տարի մարմանժամկետով եւ ԱԺԿ-տրոնի վճարման կիսամյակային պարբերականությամբ Հայաստանի ֆինանսական շուկայում առաջին անգամ պարտատոմսեր է թողարկել։ Պարտատոմսերի թողարկման հիմնական նպատակներն են ներգրավել գումարներ, որոնք որ առաջինը կդիվերսիֆիկացնեն մեր արկա վարկային պարտավորությունները, այսինքն մենք կունենանք դրամային պորտֆել դոլարային ընդհանուր պորտֆելում, դա կլինի դիվերսիֆիկացիա, եւ երկրորդը մեր ներդրումային ծրագրերի հետագա շարունակումը։ Հայաստանում եղել են բազմաթիվ դեպքեր եւ պարտատոմսերի թողարկման եւ բաժնետոմսերի թողարկման, պարտատոմսերի թողարկման առումով իմ ունեցած ինֆորմացիայով սա ուղղակի ամենախոշոր գումարի պարտատոմսերն են։ Հայաստանի էլեկտրական ցանցերը ներդրումային ծրագրեր է իրականացնում համագործակցում խոշորագույն 3 միջազգային ֆինանսական կազմակերպությունների հետ։ Պարտատոմսերի թողարկումը ընկերությունը իրականացնում է Ամերիաբանկի հետ։ Պարտատոմսերի տեղաբաշխողը Ամերիաբանկն է։ Մենք որպես թողարկման աջակից ֆինանսական կառույց վարելու ենք այդ գործընթացը եւ հետո շուկայի ստեղծող ենք լինելու։
ապահովելու ենք երկրորդային շուկան եւ շատ մեծ հույսեր ունենք, որ դրանով իհարկե կնպաստենք բոլորս կապիտալ շուկաների էլ ավելի զարգացմանը։ Պարտատոմսերի հիմնական պոտենցիալ ներդրողները հայկական բանկերն ու կենսաթոշակային հիմնադրամներն են։ Տարբեր արտարժույթով բարկային պորտֆելը օգտագործվելու է ներդրումային ծրագրերի ընթացքում։ Պարտատոմսերի ձեռքբերման գործընթացը առավելագույն է սպարզեցված է։ Ամերիա բանկը ունի շատ լավ պրոդուկտ, էլեկտրոնային հավելվածի միջոցով, նվազագույն քաշքշուկով հնարավոր է դրա ձեռքբերումը, և ես այսօր մենք արդեն ունենք բավականին գումարների ներգրավում ֆիզիկական անձանց կողմից։ Պարտատոմսերի թողարկման հանդիսավոր արարողությանը ներկա էին կառավարության անդամները։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը նշեց, որ 32 միլիարդ դրամի պարտատոմսեր թողարկելով ընկերությունը լավագույնս օգտագործում է ֆինանսական շուկայի հնարավորությունները։ Վստահ եմ, որ այս առաջին փորձը հաջողությամբ նպատակին ծառայեցնելուց հետո կազմակերպությունը ավելի հավաքող ծրագրերով հանդես կգա, բայց կարևորն այն է, որ այդ ծրագիրը արդեն իսկ բացում է ուղղություն կազմակերպության ներդրումային ծրագրերը այս եղանակով ֆինանսավորելու։ Հայաստանի էլեկտրական ցանցերը ֆինանսական շուկայում հուսալի փորձառու գործընկերոջ համբավ ունի։ Պարտատոմսեր թողարկելու նոր ծրագիրը մասնակիցները համարում են տեղին ու ժամանակին արված քայլ, իսկ ընկերության ղեկավարն էլ նշում է հեծի վարկային կայուն հեղինակությունը։ Մենք ունենք վարկային ռեյտինգ տարածաշրջանում ամենաբարձրերից մեկը, տրված միջազգային ֆինանսական կառույցների կողմից, միջազգային գնահատողի Moody's-ի կողմից, դա մեզ հնարավորություններ տալիս վաղուց արդեն ներգրավել նպաստավոր պայմաններով պարտատոմսեր։ Պարտատոմսերի թողարկումը թույլ կտա ներդրումային ծրագրերը շարունակել, նվազեցնել էլեկտրաէներգիայի կորուստները, ընդլայնել բաշխիչ ցանցը, սպասարկման որակը բարձրացնել և ի վերջո մեր երկրում զարգացնել ֆինանսական շուկան մասնակիցների, ընկերությունների ավելի սերտ համագործակցությամբ։ Նաիրա Փայտյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։ Զգոն եղեք, Արմենյան քարտը զգուշացնում է. Զեղծարարությունների համար բանկային և անձնական տվյալների կորզման դեպքերը տոնական օրերին առավել հաճախակի են դարձել։ Մասնավորապես սոցիալական ցանցերով կամ էլեկտրոնային փոստով ուղարկված կեղծ հղումների էջերում բանկային և անձնական տվյալների լրացման միջոցով տվյալներ են կորզում։ Կարևոր է ուշադրություն դարձնել հղումով բացվող էջի հասցեին։ Եթե անզգուշաբար լրացրել եք տվյալները և ակտիվացրել կոճակն, անմիջապես դիմեք ձեր բանկ քարտը բլոկավորելու նպատակով։ Արմենյան քարտ ընկերության վիրտուալ միջավայրում մատուցվող բոլոր ծառայությունների հասցեի տողում պետք է ներկա լինի ԱՐԿԱ-ի գրությունը։ Սրտի ու սիրո մասին երգող արտիստին էին այսօր վերջին հրաժեշտը տալիս Արամ Մարտիրոսյանին։ Հարազատները, ընկերները, երկրպագուները հիշել են, թե ինչպես էր նա իր սիրտը ամենից շատը սպառում բեմում, երգի մեջ, իր յուրօրինակ խրպոտ ձայնով երգելով ամենանուրբ զգացմունքների մասին։ Նաիրա Փայտյանն էլ հիշել ու լսել է Արայի մասին պատմությունները։ Մարախուղը հանդապատ, իմ ճամփեն փակեց հանկարծ, էլ չունեմ ուժ քայլելու և իմաստն իմ ապրելու։ Արդեն կլինի 3-4 օր մենք ընկերներով խելքի չեն գալիս Արայի կյանքից հեռանալու լուրը բոլորիս ցնցեց։ Արան ինքը իր տեսակով շատ հետաքրքիր անձնավորություն էր, կողքից մարդիկ մտածում էին տենց շփող ավան, բայց չէ, ինքը բավականին խոր անձնավորություն էր։ Այս 2023 թվականը ես մոտապես 4 շրջագայություն եմ ունեցել Արայի հետ։ Հա, տարին նոր էր բացվել, հունվար ամսին Արաբական Էմիրություններ, ամռանը միասին եղել են Կիպրոսում, Եգիպտոսում, ինչ ասեմ, ճանապարհի հետաքրքիր ընկեր, հումորը բավականին մեծ, էլ չեմ ասում իր արվեստի մասին, ինքը իր յուրահատուկ ձեռագիրն ուներ, իր ձայնային այդ խրփոտ տեմբրը, բոլորիս ցավակցում եմ, մեծ երկիշ կործրեցինք։ Սաց մեր հնաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեր թողուկ մերոց զբարդաբանաց։
Արայի մասին այնքանով չէինքան չեմ ուզում անցյալով խոսամ անկեղծեմ ասում։ Ոչ մի կերպը չի ստացում, նույնիսկ հիմա մտքերը ձևակերպելուց, բայց ես գիտեմ, որ Արայի կորուստը իր ընկերների կորուստը չի, իր ընտանիքի կորուստը չի, չգիտեմ մի մարդ, ով կարևորում է հայկական երաժշտության հնչելու ձայնը ու չի կարևորում Արայի պես երգիչների այդ ձայնը լինելը։ Կարծում Արան շատ մեծ կորուստ է որպես երգիչ, ով երգում էր հայկական երգեր, բայց նաև համոզված եմ, որ Արայի թողածը որպես երաժշտական ժառանգություն ինքը չի ունենալու երբևէ կարճ կյանքի այնպիսի բնութագիր, ոնց որ ունեցավ Արայի հենց ապրած կյանքը։ Բացի նրանից, որ ինքը փայլուն երգիչ էր, առանց շատ լավ երաժիշտ էր, ինքը շատ ճաշակով տղա էր։ Ես ցավում եմ այնպես, ինչպես որ ցավում են իմ ընկերները, այնպես ինչպես որ ցավում են նրա երկրպագուները, ես վստահ եմ, որ 100 հազարավոր մարդիկ ուղղակի այսօր ցավ են ապրում, որտեվ կյանքից հեռացավ երիտասարդ, տաղանդավոր, գեղեցիկ մի մարդ, ով դեռ շատ կարող էր համ երգել, համ իր ներկայությունը նվիրել իր ընկերներին, իր երկրպագուներին։ Կարևոր մի խոսք, ճնջվել է իմ սրտից, շատ գեղեցիկ մի երգը, որը միշտ իմ մտքում եղել է։ Կարևոր մի խոսք, ճնջվել է իմ սրտից, քո երգ ամպույրն անհետացել իմ շուրթերից, բայց իմ սիրտը դեռ սպասում է քեզ նորից, կարևոր։ Ֆրանսիայում պոետները չեն մեռնում։ Լեգենդար Շարլ Ազնավուրի անունով կվերանվանվի Ելիսեան այգիների մի ընկերկուն հատված։ Փարիզի քաղաքապետարանի հարգանքի ու խոնարհի մի ժեստն է ֆրանսիահայ մեծ շանսոնիայի 100-ամյակին ընթերցած։ Փարիզի կենտրոնում այդ տարածքը հիմա վերանորոգվում ու բարեկարգվում է և կվերաբացվի 2024 թվականի Գարնանը։ Վերադառնանք Հայաստան, փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ են եղել ժամը 17-ի դրությամբ։ Լանջի Կազատան, Հոռոմարտի Կալագյազ, Վանաձոր Դիլիջան, Շինուհայր, Հարժիս ճանապարհահատվածներում, Վարդենյաց Լեռնանցքում և Սիսիանի տարածաշրջանում տեղտեղ մերկասառույց է։ Վարդենյաց Լեռնանցքը և Գնդեվազ Ջերմուկ ավտոճանապարհը կցորդով տրանսպորտային միջոցների համար դժվարանցանելի։ Միջպետական և հանրապետական նշանակության մյուս ավտոճանապարհները բաց են, բացի նաև Լարսը բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Եղանակի մասին օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 22-ի և 23-ի գիշերը կբարձրանա 6-ից 10 աստիճանով։ Դեկտեմբերի 24-ին Երևանում սպասվում են տեղումներ, քաղաքի բարձրադիր գոտում, թաց, ձյուն, հնարավոր է նաև մառախուղ։ Նաև սպասվում է քամուշ գնացում 17-ից 20 մետրվարկյան արագությամբ։ Մարզերում էլ դեկտեմբերի 23-ից 24-ը շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում ձյուն, քամին հարավարևմտյան 2-ից 5 մետրվարկյան արագությամբ։ Դեկտեմբերի 21-ին 22-ին առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում 14-ից 17 մետրվարկյան արագությամբ։ Կյանքից հեռացել է Արարատ 73-ի ոսկե դուբլը կերտած ֆուտբոլիստներից նախկին հարձակվող ԽՍՀՄ սպորտի վարպետ Նիկոլայ Ղազարյանը։ Դեկտեմբերի 14-ին նա տեղափոխվել էր հիվանդանոց սիրտ-թոքային անբավարարության ախտորոշմամբ և վերակենդանացման բաժանմունքում էր։ Ղազարյանը 1965-ից 76 թվականներին հանդես էր եկել Արարատի կազմում, իր ակտիվում ունենալով 298 հանդիպում և 67 գոլ։ 1973 թվականին դարձել է ԽՍՀՄ չեմպիոն և գավաթակիր, 1971-76 թվականների առաջնությունների արծաթե մեդալակիր։ Նա հանդես էր եկել նաև ԽՍՀՄ պատանեկան, երիտասարդական և օլիմպիական հավաքականներում։ Ֆուտբոլիստի կարիերան ավարտելուց հետո անցել էր մարզչական աշխատանքի, եղել Արարատի գլխավոր մարզիչը։ 2013 թվականին հայկական ֆուտբոլի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի և ձեռք բերած փայլուն նվաճումների համար պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Լրաբերի ռեպորտաժները և այն ամենը, որ դուրս է մնացել մեր լրահոսից, կարող է հոսել ձեր դիվայսները։ Միացեք Լրաբերի տելեգրամալիքին, հղում էկրանին է։ Մեր տելեգրամալիքում ձևաչափն այնպիսին է, որ օպերատիվորեն կարողանանք տեղեկանալ նվազագույն ժամանակ ու ջանք ներդնելով։ Շնորհակալ ենք վստահության համար, խաղաղ գիշեր։